Համարյա առանձին վլոգ բացենք։ Փոխլիկ էքսպերտ։ Բարև։ Բարև ժողովուրդ։ Այսօր որոշեցինք Ադենի հետ առաջի արշավն անենք։ Փոքր թեթև տենց քիպլիկ արշավը, մոտ 2 կիլոմետր։ Ոնց էր դուրը գալիս։ Բայց ինքը արդեն հոգնել է։ Հա, ինքը դե արդեն հոգնել է, բայց միջև է դուրը գալիս էր։ Ծիտիկներին էր ման գալիս, հետո ծաղիկներին էր տենց նայում։ Լավ, իմիդիան ինչն էր, այսօր ուզում էի համել նկարել արշավականների չսիրած top 10 հարցերը։ Այս հարցերը հիմնականում ինչի չենք սիրում, ասեմ դրանից, որովհետև բոլորն են այդ հարցը տալիս։ Ամեն արշավի ժամանակ, եթե ինչ-որ ուրիշ մարդ ենք տեսնում, կամ նույնիսկ երբ որ մեր բարեկամների հետ երբ որ շփվում ենք, նույն հարցերը բոլորը տալիս են։ Ու այս top 10-ը ես կազմել եմ մի քանի արշավախմբերում, տենց տեղադրել եմ ու վերցրել եմ այն հարցերը, որը որ շատերն էին ասում, որ այս հարցերը տալիս են, ոնց որ տենց են որոշել top-ը, էլի։ Նախորդ ասեմ, որ այս top-ը ես չեմ դասակարգել քիչ սիրվածից ամենաչսիրվածը, պրոստը չսիրած, բոլորն են չսիրված են։ Մենակ մի հատ հարց կա, որ ամենաչսիրվածն է, որ կարամ ասեմ, որ այսքանից այն որ բոլորը ինչ որ չափ հավասար են, բայց ես մեկ ամենաչսիրվածն է։ Ձեզ փող են տալիս սրա համար։ Խիան էլ է դարձած։ Ում են փող տալիս ես երկրով, որ շատ է դրան փող տան։ Ոբշե։ Չէ, ոչ մեկն էս փող չի տալիս դրան, հենց մենք ենք փող տալիս, որ գնանք ինչ որ արշավ։ Դե տրանսպորտի համար կամ բան, եթե մանավանդ ինչ որ մեկը գնում է վերև կամ այդպես ավելի լուրջ ինչ որ սարեր, այդ ժամանակ ավելի շատ փող են տալիս, այնտեղ արդեն միջով 100 000 դոլարի կարգի է ստացվում։ Հետևաբար, չէ, մեզ ոչ մեկ փող չի տալիս։ Պետությունը մեզ չի հովանավորում, այսպես բան չկա։ Դա ունենք ալպինիզմի, լեռնային туриզմի ֆեդերացիա, բայց այդտեղ պետք է ինչ-որ շատ մեծ համայնք լինի կամ ինչ-որ հովանավոր լինի, որ արշավականներին գումար տան։ Բայց արշավականները գնում են իրենց հաճույքի համար։ Ու այստեղ գալիս է երկրորդ հարցը։ Ինչ кайֆ կա դրա մեջ, որ գնում ենք։ Պետք է արշավ գնանք, որ հասկանանք դրա кайֆը, պետք է արշավ գնանք, որ իմանանք, թե ինչն է դրա кайֆը։ Որտեւ արշավ գնալ ինքն իրենով շատ մեծ հաճույք է։ Շատ մարդիկ էլ գալիս են, ծրվում են, ոնց որ էլի եմ ասում նախորդ վիդեոների մեջ ծրվում են, անջատվում են։ Հələ լսեք, այս ցիտիկների ծել վելոցը։ Զենան, աղջի։ Кайֆ։ Հրաշք, սրանից լավ բան։ Այդ մի кайֆ է, մյուսը գագաթ բացանալն է, ինչ-որ բան հաղթահարելն է, այսինքն դուք ձեզ որ հաղթահարում եք, ինչ-որ դժվարությունով եք անցնում եւ այլն, այդ ամեն ինչը արդեն кайֆ է։ Ու մյուս կողմը դու մենք գնում ենք ընկերների հետ։ Ընկերներով լավ, շատ լավ ժամանակ ենք անցկացնում ու այդ բոլորը միասին кайֆ է։ Դրա համար էլ գնում ենք։ Մյուսը հələ եկա մարդ ես ընկել է սարու ձոր կամ քարայծի պես աղոր չոլերն եք։ Հա, տենց է, ինչ ասեմ։ Եթե դուք եք վարակվեք այս հիվանդությունով, դուք էլ կընկնեք մեր պես աղոր սարու ձոր, չոլերը, որ այս ամեն ինչը վայելեք, հանգստանաք ու չկրկնվեմ, էլի։ Հաճույքի համար են գալիս։ Այդին հարցը կարամ տամ այն մարդկանց, ով որ ֆուտբոլ են սիրում նայել կամ ուրիշ ինչ-որ սպորտով են սիրում զբաղվել ու դա իրանք դուր է գալիս կամ ինչ-որ երաշխիքում, որ իրանք ցենց էտի լսում են, անջատվում են իրանք ուրիշ ոչ մի բան չի հետաքրքրում։ Նույն բանը ստեղ է, ես էլ մեր кайֆն եմ, մենք էլ սրանից ենք հաճույք ստանում, ոնց որ դուք ֆուտբոլ նայելուց կամ ֆուտբոլ խաղալուց կամ, չգիտեմ, ընկերներով հավաքվել նարդի խաղալուց։ Ու ցենց սպրիմից է օրինակն ու վերեմ էլ։ Մյուս հարցը։ Արարատ բարձրացել ես։ Ես չեմ բարձրացել, բայց լիքը մարդիկ գիտեն, որ բարձրացել են ու շատերի հենց առաջին նպատակը, որ սկսում են արշավներ գնալ, Արարատ, հետո Էվերեստ ու ինչ-որ տենց լեռներ։ Ես Արարատ այն սկզբում ուզում էի, հետո կամաց-կամաց, գիտեմ, հիմոթ այդ ցանկությունը մարեց, ինչ որ է։ Ինձ մի անգամ մի տաքսիստ հարցրեց ուսապարկով, հարցրեց, Արարատ բարձրացել ես, ասեցի, չի, ասի, տաքսիստին դել ինչ ալպինիստ։ Հիմա նույն բանը ստեղ է, շատերը տեսնում են, հարցում են, Արարատ բարձրացել ես։ Ոնց որ կարծրատիպ է, եթե դու արշավական ես, դու արարը պետք է բարձրացնես կամ պիտի բարձրանաս, էլի, որովհետև գիտեմ, այդ ինչ-որ ստանդարտ ոնց որ լինի։ Ես արարը չեմ բարձրացել, ու դեռ տընտեն չեմ էլ պատրաստվում։ Ինձ այդքան չի հետաքրքրի։ Մի հավշա տեխնիկական, տեխնիկապես բարձր եմ սիրում։ Իսկ այնտեղ իմ համար այդքան է տեխնիկապես բարձր, էլի։ Ես չեմ ասում, ես ինձ աշխարհը մնա լավ ալպինիստ եմ, ինձ դա չի հետաքրքրում։ Մյուսը Երբ որ արշավից գալիս ենք այդ ինչ որ տենտելի բարեկամներին, ընկերներին տեսնում հետ ներ խոսում ենք ու պատմում ենք, մենք էլ ցենտ ռեակցիան ենք, ոնց աղջիկների հետ մի բալակում եք։ Ասեմ, որ այդ լրիվ նորմալ է ու
մեր արշավականների մեջ հիմնականում այդ բանը չկա, որ գնանք աղջիկ կպցնելու բան։ Մարդիկ լսել են, որ գնացել են արշավներ են սկսել գնալ, որ աղջիկ կպցնեն, հետո տեսել են, որ ասենք էտի այդքան էլ այտենց չի, մարդիկ գալիս են այդտեղ հանգստանալու, ոչ մեկ չի գալիս, ինչ որ, ну, մեծ մասամբ ոչ մեկ չի գալիս այդտեղ, ինչ որ չգիտեմ աղջիկ տամ տղա կպցնելու, գալիս են ամեն մեկի իր աճուկի համար, որ վայելեն էս ամեն ինչը։ Եթե կան այդտենց մարդիկ էլ կամած-կամած կամ մաղվում դուրս են գալիս, որովհետև ճոժը էս իրանցը չի, կամ էլ եթե մնում են, ուրեմն իրենք դառնում են նորմալ արշավական, էլի։ Բայց ամեն դեպքում այդ նորմալ է։ Մենք արշավների ժամանակ, ասենք, չենք կարող ամեն մեկս մեր համար առանձին պալատկա տանենք, դրա համար մենք արշավականներով բոլորս հիմնականում իրար հետ ընկերներ ենք ու շատ լավ ընկերներ ենք։ Տենց բան չկա, որ եթե ինչ որ աղջիկ այդ պալատկի մեջ քնում եք, ուրեմն վսյո։ Էս էլ գեղը չէ, էլի։ Մյուսը, այս հարցը հիմնականում տալիս են որսի սիրահարները։ Կենթանի բան ռաստվում, հա, բա ի՞նչ եք անում, կամ բա որ արժե ձեզ ուտի։ Չէ, ես կենթանի տենց շատ չեմ հանդիպել, ես նապաստակ եմ երկու անգամ տեսի, աղվես, գելի հետքեր եմ թարմ տեսի, արժի հետքեր եմ թարմ տեսել, բայց հենց կենթանուն իմ բախտը ոնց որ չի բերել, չեմ տեսել, որտեվ ես միշտ ուզեցել եմ էլի տեսնել, օծեր եմ լիքը տեսել, ուրիշ թունավոր կենթանիներ եմ տեսել, բայց չէ, տենց շատ մեծ գիշատիչներ չեմ տեսել, եթե ինչ-որ ռիսկ կա, որ կարելի է հանդիպել, այդ ժամանակ կարող ես վերցնեմ այդպես ինչ-որ փոքր բոմբիկների, դրանց որ տրակացնում ես, ու տենց լսել եմ, որ այդ ձայնից ու այդ բարուկի հոտից կենթանիներ կան, հատկապես գայլերը հեռու են մնում ձեզանից, այսքան ժամանակ եթե միշտ օգտագործել եմ ու ուչի եղել, որ չգիտեմ գայլերին հենց հանդիպեմ էլ, այսպես դեմ դիմաց։ Մի անգամ շատ հերրիտ արդեն տեսել, բայց դա ոնց որ կետերն էր, էլի ինչ որ դեռ հերրադիտակով ենք նայում, ասենք էլի չեմ հաշվում, որ ես տեսել եմ։ Հələ չի հանդիպել, բայց կարելի էր։ Ու այդ հարցից հետո գալիս եմ մյուսը։ Զենք բան վերցնում եք հետ մեզ։ Ասենք ես չեմ վերցել ոչ մի անգամ, կյանքում ոչ մի տեղ գնալուց։ Հիմա կարող ինչ որտեղ սխալ եմ եղել, բայց ես ոչ զենք ունեմ, ոչ էլ սիրում եմ զենք ունենալ, ոչ էլ ուզում եմ։ Ասենք դրա համար ոչ մի անգամ տենց չեմ ընկել դրա հետևից, որ զենք ունենամ։ Ու քանի որ ես հիմնականում աշխատում եմ զգուշ լինել, այդ բոմբիկներն եմ մոտս պահում, բան դրա համար չեմ էլ փորձում եմ զենք պահեմ, կարիքը չեմ զգացել, չեմ էլ ուզում։ Ու շատ ժամանակ լինում է, որ ես բոլոր հետաքրքրող հարցերը, երբ որ տալիս վերջացնում եմ, որ լսում են իմ տպավորությունները կամ իմ կարծիքը, բան վերջում ասում եմ, մի հատ մի օր հավես տեղ գնալու լինես, ինձ կասես, որ ես էլ գամ։ Ու ասում եմ, հա, բայց դե 90% դեպքերում, երբ որ ասում ես եկեք, ինչ որ երբ որ առիթա լինում, բայց չէ, չեմ կարա, զբաղված եմ, պատրաստ չեմ, դե դա ինչ ու ինչ լիքա պատճառներ ա առաջ գալիս ու չեն գալիս։ Դրան համար երբ որ մեզ հարցում են, երբ որ մեզ դեն այդ հարցը տալիս են, որ ասում ենք, հա, եղավ, կարողա հարցնելուց էլ մի անգամ պես թեթև հարցնենք, բայց մեծ մասամբ ասում եմ, չեն գալիս, դրա համար այդ հարցը այդքան չեմ սիրում, որ տալիս են, որտեվ միշտ մեկը չես գալ։ Հելենայեք ինում արշավականն ա։ Երելիկներ ես գեթե։ Կոնկրետ է տերևը։ Ահա հենց այդ տերևը, կաղնը տերևը, չգիտեմ ինչը։ Հաջորդը։ Է, հասակ գագատ է, հետո հասան գագատ, ոնց որ ինչ որ մի ակնթարթ մենք հետենք նայում ու որտեղով եկանք, ուր հասանք, ինչ դժվարություններով անցանք, կամ ուղղակի երբ որ հասնում ես գագատ, այդ տեսարանն ես տեսնում, արդեն այդ քո անցած դժվարությունները, քո անցած այդ ինչ-որ խնդիրներ, երբ որ եղել է ճանապարհին, սառած ոտերը կամ ցավացող մատները կամ չգիտեմ ինչ-որ անհանգստություն եթե կար, այդ տեսարանը տեսնելուց այդ ամեն ինչը ասենց սկորում է։ Հասանք գագաթ, տեսարանն ենք վայելում, հանգստանում ենք, շունչ ենք քաշում, եթե տեսարան չկա, ուղղակի այդ դեպքում ընդհանուր այդ փորձը, երբ որ մենք հասանք գագաթ, այդ ամբողջ ընթացքն արդեն մեզ աճեք տալիս, այդ ենք մենք ստանում գագաթ հասնելուց, հուսով եմ կհասկանա։ Հետո էլ երբ որ հասանք գագաթ, արդեն սկսում ենք իջնելը, այսինքն երբ որ բարձրանում ես, պետք է իջնես, մենք պարզ պատասխան հասար գագաթ, հիմա պետք է իջնենք, վերջ։ Հաջորդը, որ էլի շատ են հարցնում, ու ինձ շատ են հարցրել, ես էլի լսել եմ շատերին են հարցրել, Էվերեստ երբ ես բարձրանալու, երբ որ դառնամ միլիոնատեր դոլարներով, էլի դրամով չէ, որովհետև ոնց որ ասացի, Էվերեստ բարձրանալը շատ հանգուճ հաճույք է, ու Էվերեստի համար մոտավորապես մի 80-ից 100 հազար դոլար պետք է, ու ամեն տարի շատանում է, որ երբ որ ես նորից սկսեցի արշավներ գնալ, այդ ժամանակ 60 հազարի կարգի էր, հիմա արդեն մոտավորապես դարել է 80 կամ 100, նոշեմ, ամեն տարի լի ասում եմ բարձրանում է, ու նայած ոնց եք դուք գնում, ասենք դուք ինչ ծառայությունից եք օգտվում, թույլտվություն ինքն իրենով արդեն լավ չեմ հիշում, չեմ էլ տենց հետաքրքրվել առանձնապես,
միջև 40,000 դոլարի կարգեր, մենակ թույլտվությունը։ Հետո ընդեղ արդեն շերվանների օգտությունն է, ձեր ջուրն է, ձեր պալատկեն, պալատկի տեղը եւ այլն, էլի ասենք այդ ձեր ամեն ինչ է, դեր կոմից մոտավորապես տևում է։ Դրա համար էլ շատ թանկ է։ Բացի այդ էլ միջև Էվերեստը ցանկալի ակ ունեմ ինչ որ մի ուրիշ գագաթներ բարձրանալ, միջև այդ պատրաստ թեկու, այդ էլ գումար արժի, դրա համար լավ թանկ է ստացվում։ Ու չէ, ես Էվերեստ չեմ էլ պատրաստում, չեմ էլ ուզում գնամ։ Ես կուզեմ Հիմալայերում եծանիվ քշեմ, բայց քայլելու հավես չկա այդքան։ Այսօրվա համար ես էի պատրաստել։ Այսքան էին արշավականների կողմից չսիրված հիմնական հարցերը։ Բազմաթիվ հեռուստադիտողների խնդրանքով կարամ սրա երկրորդ սերիան անեմ մյուս թոպով, այսինքն ուրիշ էլ ինչ հարցեր են տալիս, որ էլ իմ կողմից չսիրված է, ինչ-որ չափ կրկնվող են, բայց այդ արդեն դուք պետք է ցույց տաք ձեր կոմենտարաներով վիդեոյի տակ։ Off. Այսօր ոմար այսքան դեր, ձեզ հետ էին Ահարոնը, Ադելինան ու Աննան։ Ձեր համար պատրաստել ենք այս վիդեոն, հուսով ենք ձեզ դուր կգա։ Լայքեք, բաժանորդագրվեք ավելի հավես ու սիրուն վիդեոներ տեսնելու համար։ Արշավականների, եծանավորդների ու այլ թեմաներով հարկածային։ Այս հարցերը մի տվեք, արշավներ գնացեք ու առողջ եղեք։ Հաջողություն։ Հաջող արա։ Հաջող արա, պրես, պրես, պրես։ Հաջողություն։ Պակարը։ Ելենոր ենք սկսում վիդեոն, ի՞նչ պակը։ Ինձ սիրուն Ադելինա։ Տրաշ բայ գոր երեքան տրաշից բռնվի։ Դամ եթե չի բռնում, գոնե զբաղվելու բան կունենա։ Ահ։